Լրագրողների հարցին, թե քառորյա պատերազմից հետո արդյոք անհրաժեշտություն չկա մեր երկրում շատ բան վերանայել, մասնավորապես պետության հաշվին հարստացած օլիգարխների միջոցով բանակի սպառազինության խնդիրը լուծել, վարչապետ Հովիկ Աբրահամյանը միանշանակ չի պատասխանել, փոխարենն առաջարկել է տարանջատել օրինական ճանապարհով հարստացածներին անօրեններից։ Այն մարդիկ, ովքեր ապօրինի ճանապարհով են հարստացել, այո, իշխանությունը, պետությունը, պատկան մարմինները կհետևին այդ գործընթացներին և այդ խնդրին կտան լուծում։ Իսկ ինչ վերաբերում է օրինական մարդկանց, ովքեր ունեն հնարավորություն, հարստություն և այլ, դրանց իմ կարծիքով այդ մասին ով խոսում է բարձրաձայն, դա երկրի նկատմամբ դավաճանություն է։ Ես կարծում եմ այն մարդիկ, որ ես կրկնում եմ, ովքեր ապօրինի ճանապարհով են հարստացել, այդ խոսքը, այդ վերսը, այդ քննադատությունը, մտահոգությունը պետք է վերաբերի այդ մարդկանց։ Իսկ օրինական ճանապարհով, ովքեր այս երկրում բիզնես են ծավալել և իրենք աշխատում են հարկերը վճարելով, այն ունենալ շահ, դա նորմալ է մամա։ Ըստ Հովիկ Աբրահամյանի, Հայաստանը սպառազինության համար անհրաժեշտ գումար ունի, այդ նպատակով ֆինանսական միջոցներ հավաքելու համար կառավարությունը որևէ առաջարկ չի արել։ Այլ բան է, որ շատ մարդիկ ինքնակամ ցանկություն են հայտնում աջակցել բանակին, զոհվածների ընտանիքներին։ Իսկ եթե մարդիկ ինքնակամ ցանկություն են աջակցելու մեր զոհվածի ընտանիքներին, մեր բանակին, դա ընդունելի է, բայց մենք որևէ մեկին չենք պարտադրում, չենք խնդրում, որ իրենք աջակցեն։ Մենք ունենք այդ ֆինանսական հնարավորությունը և մենք կատարել ենք բոլոր այն պայմանավորված խնդիրները, ծրագրերը, որը վերաբերվում է բանակի սպառազինությանը, դա մենք իրականացնում ենք։ Ինչ վերաբերում է Մոսկվայում ԵԱՏՄ-ի նիստին վարչապետի մասնակցությանը, ապա Հովիկ Աբրահամյանի պնդմամբ դա միակ և ճիշտ տարբերակն էր, նման դեպքերում զգացմունքներին տեղի տալն այնքան էլ ճիշտ չէ։ Հիշեցնեմ, որ նախապես որոշված էր Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների վարչապետների հավաքը տեղի ունենալու Երևանում, սակայն միության 5 անդամներից մեկը, Ղազախստանը, հրաժարվեց մասնակցել Երևանյան նիստին։ Կարծում եմ, որ երկրի վարչապետը զգանցմունքային որոշումը չպետք է կայացնի և ուղղորդի զգանցմունքներով։ Մենք պետք է մտածենք մեր պետության շահերից։ Ավելին, Ռուսաստանի վարչապետ Մեդվեդևն էլ Երևանում Հովիկ Աբրահամյանին խնդրել էր մասնակցել Մոսկովյան նիստին, այնտեղ էլ բոլորը միաձայն որոշել են։ Այնուամենայնիվ, Եվրասիական տնտեսական միության վարչապետները մայիսի 20-ին նիստ կանեն Երևանում։ Սոնա Հակոբյան, Երկիրն Այսօր։